Ղազախստանի մայրաքաղաքն այսօր հյուրընկալում է տարածաշրջանային էկոլոգիական գագաթնաժողովը։ Վրացական պատվիրակությունը նախագահի գլխավորությամբ արդեն գտնվում է Աստանայում, որտեղ անցկացվել է Վրաստանի նախագահի դիմավորման պաշտոնական արարողությունը։ Միխեիլ Ղավելաշվիլիին դիմավորել են Ղազախստանի վարչապետը, արտաքին գործերի նախարարը եւ Աստանայի քաղաքապետը։ Գագաթնաժողովի պլենար նիստում նախատեսված է Վրաստանի նախագահի ելույթը եւ երկկողմ հանդիպումներ։ Ֆորումի շրջանակներում, որը անցկացվում է ՄԱԿ-ի հետ գործընկերությամբ, տարբեր երկրների առաջնորդներ կքննարկեն կլիմայի փոփոխության հարցերը, ուշադրություն կդարձնեն փոխկապակցվածությանը, որը վճռորոշ նշանակություն ունի ծով ելք չունեցող երկրների համար։ Վրաստանի նախագահի հետ միասին գագաթնաժողովին մասնակցում են նաև Հայաստանի նախագահը եւ Ադրբեջանի փոխվարչապետը։ Կառավարությունում իրականացված կադրային փոփոխությունների վերաբերյալ խորհրդարանը կքննարկի հաջորդ շաբաթ։ Երեկ հայտնի դարձավ, որ Մամու կամ Դինարաձեն թողնում է պետական անվտանգության ծառայության պետի պաշտոնը եւ կզբաղեցնի պետական նախարարի պաշտոնը իրավապահ մարմինների հետ համակարգման ուղղությամբ։ Նա նաև նախարարների կաբինետում կստանա փոխվարչապետի կարգավիճակ։ Պետական անվտանգության ծառայության պետի պաշտոնում առաջադրվել է ներքին գործերի նախարար Գեկա Գելաձեն, իսկ Աջարիայի կառավարության նախագահ Սուլխան Թամազաշվիլին կզբաղեցնի ներքին գործերի նախարարի պաշտոնը։ Նշվածի վերաբերյալ խորհրդարանը հաջորդ շաբաթ կհաստատի օրենսդրական փոփոխությունները։ Միխեիլ Սաակաշվիլին պատասխանում է ընդդիմադիր դաշինքի հայտարարությանը։ Մեր կյանքը չենք դրել Վրաստանի համար պայքարելու, որ նրանք, ովքեր հիմա պետք է պայքարեն Իվանիշվիլիի դեմ, իրենց հիմնական թիրախ դարձնեն կրկին ինձ, գրում է Վրաստանի նախկին նախագահը սոցիալական ցանցում։ Միխեիլ Սաակաշվիլին նշում է, որ ինքը միասնության կողմնակից է, սակայն եթե այդ միասնությունը փխրուն է եւ գրաքննում է, այն չի կարող ուժ ունենալ պայքարի համար։ Վրաստանում ամենամեծ աջակցությունը ես ունեմ եւ հենց դրա համար եմ ամենաշատ ժամանակը անցկացրել բանտում եւ ամենաշատն եմ դատապարտվել։ Միևնույն ժամանակ ես որևէ հավակնություն չունեմ միանձնյա առաջնորդության նկատմամբ եւ դա բազմիցս ասել եմ։ Ինչպես ստացվեց, որ դաշինքը այս ամբողջ ընթացքում ոչ մի հայտարարություն չարեց այն մասին, թե ինչ իրական խնդիրներ են հուզում մարդկանց։ Ծայրահեղ աղքատության, ավտոմեքենաների եւ շշերի մասին օրենքի եւ բազմաթիվ այլ կոնկրետ խնդիրների մասին փոխարենը ժամանակ է գտնում ինձ քննադատելու համար։ Ընկերներ, ուղղեք ձեր թիրախը, ժամանակն է ազատվել իմ նկատմամբ ձեր բարդույթներից եւ ամբողջությամբ կենտրոնանալ գործի վրա, եւ թե ինչ որ բան չի ստացվում, պետք չի ասել մի շան է խանգարում, այլ պետք է ավելի լավ աշխատել, գրում է Միխեիլ Սաակաշվիլին։ Կրկին գնահատականների թեմա է ընդդիմադիր դաշինքի հայտարարությունը, որը երեկ է տարածվել։ Ազգային շարժումում նշում են, որ Միխեիլ Սաակաշվիլիի դիրքորոշումը արժեքավոր խորհուրդներ էր պարունակում, իսկ իշխող թիմը շեշտադրում է ընդդիմադիր դաշինքի անհաջողությունը եւ նշում, որ այդ դաշինքը ոչ այլ ինչ է, քան հին նացերի միավորում։ Դաշինքի անդամ 8 կուսակցությունների հայտարարության մեջ նշվում է, որ Սաակաշվիլիի տարածած տեքստը պարունակում էր անձնական հարձակումներ, ինչը հակասում է դաշինքի սկզբունքներին, այդ թվում այն վերապահմանը, որ ոչ մի կուսակցություն իրավունք չունի իրեն հռչակել որպես ընդդիմության կամ բողոքական շարժման միակ ներկայացուցիչ կամ որպես միակուսակցական կամ միանձնյա առաջնորդ։ ԱՄՆ-ի նախագահը հայտարարում է, որ Իրանը ցանկություն չունի փակել Հորմուզի նեղուցը, քանի որ օրական վաստակում է $500 միլիոն։ Այս մասին Դոնալդ Թրամփը գրում է Truth Social-ում։ Դոնալդ Թրամփը նշում է, որ Իրանը գտնվում է ֆինանսական կոլապսի մեջ, ինչի պատճառով ցանկանում է անհապաղ բացել Հորմուզի նեղուցը, իսկ զինվորականներն ու իրավապահները դժգոհություն են հայտնում, քանի որ իրենց աշխատավարձերը չեն վճարվում։ Ուկրաինացի մասնագետներն ավարտել են Դրուժբա նավթամուղի վերանորոգումը, որը ռուսական նավթը տեղափոխում է եվրոպական երկրներ եւ այն կարող է վերականգնել աշխատանքը։ Սակայն Վոլոդիմիր Զելենսկու պարզաբանմամբ ոչ ոք չի կարող երաշխավորել, որ նավթամուղը կրկին չի դառնա ռուսական հարձակումների թիրախ։ Նրա խոսքով այս գործողություններից հետո Ուկրաինան սպասում է, որ Կիևը Բրյուսելից կկարողանա ստանալ 90 միլիարդ եվրոյի վարկ։